Պրիգոժինի ապստամբությունից 1 տարի անց փորձագիտական կարծիքներ։ Պուտինյան ռեժիմը ցնցած Պրիգոժինի ապստամբությունից 1 տարի անց է ապստամբների իրական դրդապատճառների մասին քիչ բան է հայտնի։ Վագներ խմբավորման հիմնադիր Եվգենի Պրիգոժինը 2023 թվականի հունիսի 23-ին զինված ապստամբություն բարձրացրեց Կրեմլի դեմ և հայտարարեց դեպի Մոսկվա արշավելու մասին գործողությունն անվանելով արդարության երթ։ Ապստամբությունը լուրջ հարված էր Պուտինին։ Ֆորմալ առումով Պրիգոժինը պահանջում էր այն ժամանակվա Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի և գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովի պաշտոնակությունները, որոնց հետ Վագները առաջնորդը հրապարակային կոնֆլիկտի մեջ էր ռուսական բանակի ղեկավարությանը մեղադրելով պահանջված զինամթերքը չմատակարարելու մեջ, ինչի հետևանքով ռուսական զորքը և մասնավորապես Վագների զինյալները հսկայական մարդկային կորուստներ էին կրում ուկրաինական Բախմուտ քաղաքը գրավելու ժամանակ։ Դիտորդների մի մասի ներկայացմամբ Պրիգոժինի ապստամբության իրական շարժարիթը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունում կայացրած որոշումներ վերահսկողության տակ վերցնել Վագներ խմբավորումը։ Ինչևէ, ռազմական գործողություններում թրծված վագներականները կարճ ժամանակում կարողացան վերահսկողության տակ վերցնել ուկրաինական ռազմաճակատից ոչ հեռու գտնվող Դոնի Ռոստով քաղաքը, գրավելով ռուսական զինուժի հարավային ռազմական օկրուգի շտաբը, այնուհետև շարժվեցին դեպի Մոսկվա։ Դեպի Կրեմլ արշավանքի ընթացքում վագներականների հակաօդային պաշտպանության ուժերը խոցեցին ռուսական օդուժի մեկ ինքնաթիռ մի քանի ուղղաթիռներ, ինչի հետևանքով զոհվեցին այդ օդանավերի անձնակազմերի առնվազն 1 տասնյակ անդամներ։ Պետական հեռուստատեսությամբ ելույթի ժամանակ Պուտինն ապստամբություն անվանեց դավաճանություն ու թիկունքից հասցված հարված։ Ապստամբները կանգառան Մոսկվայից մոտ 200 կիլոմետր հեռավորության վրա։ Կուլիսային բանակցությունների արդյունքում, որոնց բովանդակությունը տակավին անհայտ է, փողզիջում ձեռք բերվեց և Վագների զինյալները հեռացան Բելարուս, որտեղ դաշտային ճամբարներ ստեղծեցին։ Զինված ապստամբության վերաբերյալ Ռուսաստանի անվտանգության դաշտային ծառայությունում հարուցված քրեական գործը փակվեց, Պրիգոժինին հետ վերադարձրեցին բռնագրավված միջոցները, սակայն ճիշտ 2 ամիս անց, օգոստոսի 23-ին, Պրիգոժինին տեղափոխող ինքնաթիռը կործանվեց Մոսկվայի մերձակայքում։ Այսօր էլ տարբեր վարկածներ են հնչում, թե ինչներ ինքնաթիռի կործանման պատճառը, օդանավում տեղադրված ռումբի պայթունից մինչև հրթիռային հարված։ Այդ ժամանակ Սպիտակ տունը հրապարակավ հայտարարեց, թե Կրեմլն է պատասխանատու Եվգենի Պրիգոժինի մահվանամաշ։ Բոլորս գիտենք, որ Կրեմլը սովորություն ունի սպանել իր հակառակորդներին, պարզ է, թե ինչ է տեղի ունեցել։ 2023-ի օգոստոսի 29-ին ասել էր Սպիտակ տան մամուլի քարտուղար Քրին Ժան-Պիերը։ ԱՄՆ-ում ենթադրում են, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն անձամբ է հրահանգել կազմակերպել Պրիգոժինի սպանությունը։ Արձագանքել էր նաև ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը, թե ստույգ տեղեկություն չունի Վագների ղեկավարի հետ կատարվածի մասին, սակայն զարմացած չէ տեղի ունեցածից։ Հստակ չգիտեմ, թե ինչ է տեղի ունեցել Պրիգոժինի հետ, բայց չեմ զարմանում, Ռուսաստանում գրեթե այնպիսի բան չի կատարվում, որի հետևում Պուտինը չլինի։ Ապստամբությունից հետո Պուտինը հայտարարեց, թե վարսկանների կազմակերպությունն անօրինական էր գործում, բայց նաև հաստատեց, որ այն ֆինանսավորվում էր Ռուսաստանի կառավարության կողմից, օրինակ 2022-ի մայիսից մինչև 23-ի մայիս պետական բյուջեից վարսկանների համար ծախսվել էր ավելի քան 270 միլիարդ ռուբլի։ Բացի այդ, Եվգենի Պրիգոժինի Կոնկորդ Հոլդինգը նույն ժամանակահատվածում 80 միլիարդ ռուբլի էր վաստակել բանակին սնունդ մատակարարելով։ Պրիգոժինի ապստամբությունն առաջին հերթին արտացոլում էր ռուսաստանյան կլանների միջև պայքարը, որոնք ձգտում էին պահպանել և ամրապնդել իրենց դիրքերը, ասում է ընդդիմադիր քաղաքական գործիչ և խորհրդային ու ռուսական հատուկ ծառայությունների նախկին սպա Գենադի Գուդկովը։ Պրիգոժինը հրապարակային կոնֆլիկտի մեջ էր երկրի պաշտպանության նախարարի և գլխավոր շտաբի պետի հետ, և հանրային կարծիքի համար պայքարում ռազմական գերատեսչությունը տանուլ տվեց։ Պրիգոժինը Ռուսաստանում շատերի համար կուրք էր դարձել։ Հասկանալի է, որ նման իրավիճակը անընդունելի էր Կրեմլի համար, հատկապես պատերազմական պայմաններում։ Պուտինը չցանկացավ կամ չկարողացավ ժամանակին դադարեցնել այդ կոնֆլիկտը, նա չմիջամտեց, թողեց, որ այն շարունակվի, և ըստ էության հրահրեց ապստամբություն, Ամերիկայի ձայնի հետ զրույցում ասում է Գուդկովը։ Ըստ քաղաքական գործչի, այսօր էլ ամբողջովին հայտնի չէ Պրիգոժինի իրական շարժարիթների մասին։ Շատ բան է վկայում այն մասին, որ ոչ միայն Պրիգոժինի ռազմական կազմակերպությունն է ներգրաված եղել խռովության մեջ, այլև շատ այլ կառույցներ, անգամ պահպանության դաշնային ծառայությունը, որի գործառույթը բարձրաստիճան պաշտոնյաների անվտանգության ապահովումն է, տեղի է ունեցել այն, ինչից Պուտինը միշտ փորձում էր խուսափել, և սա ամբողջովին նրա արժանիքն է, նա ինքն էր ծնել մի հրեշ, որը հետո անհնազանդ ու վտանգավոր դարձավ սա, եւս մեկ անգամ խոսում է Պուտինի անհեռատեսության մասին,
ով ապավինում էր շանցագործ մտածելակերպով մարդուն, որովհետև նրանք ունեն նմանատիպ մտածելակերպ։ Գենադի Գուդկովը ընդգծեց, անգամ ձախողված ապստամբությունը բացահայտեց Պուտինյան ռեժիմի փտացությունը։ Պարզվեց, Պուտինը լուրջ հնարանչ ունի երկրում, ճգնաժամային իրավիճակում ռեժիմը դրսևորեց արդյունավետ գործելու լիակատար անկարողություն։ Վագներականներն առանց կրակոցի գրավեցին Դոնի Ռոստովը և գրեթե հասան Մոսկվա, իրարանցում առաջացնելով իշխանական ճամբարում։ Անվտանգության ուժերն ու ազգային գվարդիան ցույց տվեցին իրենց անկարողությունը։ Գուդկովի կարծիքով ապստամբությունը հնարավոր եղավ մարել բացառապես Պրիգոժինի թուլության պատճառով։ Նա թույլ տվեց իրեն խաբել և նրա համար ամեն ինչ տխուր ավարտվեց։ Պուտինը ցինիկաբար վարվեց իր վասալի հետ։ Ընդհանուր առմամբ նրա բախտը բերեց, Պրիգոժինի ապստամբության կրկնությունն այս կամ այն ձևով դժվար թե հնարավոր լինի։ Իշխանությունները այնուամենայնիվ իրենց համար որոշակի եզրակացություններ արեցին։ Այն որ Պրիգոժինի ապստամբության իրական պատմությունը տակավին անհայտ է, Ամերիկայի ձայնի հետ զրույցում համաձայն է նաև սոցիալական հոգեբան Ալեքսեյ Ռոշչինը։ Կրեմլի համար կատարյալ ձախողում էր, պատահական չէ, որ ռուսաստանյան լրատվամիջոցները ջանասիրաբար շրջանցում են այս թեման, ասում է Ռոշչինը։ Ապստամբությունը ի ցույց դրեց Պուտինյան ռեժիմի անկայուն վիճակը, շարունակեց Ալեքսեյ Ռոշչինը։ Դեպի Մոսկվա վագներականների արշավանքի ժամանակ բնակչությունը որևէ նշան ցույց չտվեց, թե աջակցում է ռեժիմին։ Այն անտարբեր էր տեղի ունեցածի նկատմամբ, ընդհանուր առմամբ Ռուսաստանում ապաթիա է։ Սոցիալական հոգեբանի կարծիքով նման սցենար կարող է կրկնվել ցանկացած պահի։ Մենք չգիտենք, թե ով է ղեկավարելու հաջորդ խռովությունը և որտեղ այն կառաջանա։ Թե ինչը կարող է նոր կայծ առաջացնել, նույնպես դժվար է ասել, բայց կասկած չունեմ, որ նման սցենարը միանգամայն իրատեսական է և անկարգությունները 24 ժամվա ընթացքում կարող են վերածվել համառուսաստանյան ճգնաժամի։ Պրիգոժինի ապստամբության հիմնական դասն այն է, որ թեև ռեժիմը կուռ է թվում, բայց իրականում այն կարող է փլուզվել մեր աչքի առջև, կա խորհրդային միության օրինակը։ Վաշինգտոնում գործող Խաղաղության ինստիտուտի Ռուսաստանի և Եվրոպայի հարցերով կենտրոնի ավագ խորհրդական Դոն Ջենսենը Ամերիկայի ձայնին փոխանցեց։ Պատմականորեն սկսած 1991 թվականից Կրեմլյան ռեժիմին ուղված սպառնալիքները նույն ավարտն են ունենում։ Օրինակ, մոտ 20 տարի առաջ գեներալ Լեբեդի Մահը, ով խարիզմատիկ ազդեցիկ քաղաքական գործիչ էր, ինչ որ առումով նման էր Պրիգոժինին և ով այն ժամանակ հնարավոր այլ ընտրանք էր թվում, վախճանվեց ուղղաթիռի կործանումից Պուտինի նախագահության սկզբում։ Տեսանք, թե ինչ եղավ Նավալնիի հետ։ Ակնհայտ է, որ Պուտինը չի ցանկանում մրցակիցներ ունենալ։ Ապստամբությունից 1 տարի անց Վագներ խմբավորումը լուծարված է ու մասնատված։ BBC-ի ռուսական ծառայության և Մեդիա Զոնայի հետաքննության համաձայն ուկրաինական պատերազմում զոհվել են ավելի քան 20,000 վագներականներ, որոնց մեծ մասը նախկին դատապարտյալներ էին։ Ընդհանուր առմամբ Պրիգոժինն ու նրա համախոհները կարողացել էին Ռուսաստանի անազատության վայրերում հավաքագրել մոտ 50,000 մարդու, որոնցից շատերը վերադառնալով պատերազմից կատարել են ծանր հանցագործություններ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։